շունչ անցյալի, արկայծող լույս, հոգիս տանջող կամող դաժան, արնահամ միության ատամների իմ բերանում, ճակ գոյանում, հերվում իմ հայլում, ձերքի վիժվածք, որ չի կարող զսպել իր մեջ, երացող միտքը հզոր ու անխնա, բռնել նրան չի հաջողվի, շունչ անցյալի, հայացք փոփոխական, որ հանում է ցեխից մարդուն ու նորից այնտեղ շպրտում, հայացք թաքուն ու հույս անքուն, անմարժ, աներես և ստախոս, քաղցր ստով ժամանակի սլաքներով, էլ ավելի խորը խրվում ու արնակամ շուրթեր կրծում, զսպում բարեր անիմաստ անօգնական, թրիչքի մեջ տկար ու կախ, շունչ անցյալի գամող հողին, գամող քո ճակատագրին, զուրկ թրիչքից աչքեր, աչքեր, աչքեր ու խիղճ անիմաստ ու ուշացած, լույս, աչքեր, մազեր, ժպիտ, խունավ շուրթեր ու մահվան խնդրանք, նորից դռներ, շունչ անցյալի, անեցք դարձած մեխած գանգին, ու ետ քաշող տասույկ ձեռքեր, ոտքեր ներքև քաշող, որ չփախչի, չթաքնվի աթոռի տակ, ու չապրի, որ չարդարացվի, լույսը աչքի, ու պատահական նա չկարծի, ձերքեր, ոտքեր, ներքև, ներքև, անդուն ստեղծող չոր հայացքներ, քամող մտքեր ու շունչ անցյալի, խոնավություն ու թարմություն, քթի կողմից ստեղծված ամպում, երազ ու ազատում, կամք իմ ոսկորներում, և վերջ, ուրչող ու խեղտող գլխացավին, ընկղմվել ու ձերքեր, ոտքեր, կապված քայլել, կապանքներ շեմքին դրված, նստած արյան քրտինքով կապված թելեր, և հաղթանակ, արտացոլված խոր աչքերում, հայացք հանգիստ ու շատ սպասված, ու վերադարձ և ազատ